Տարընդեղ լցու արի, տարընդեղ լցու, տես կուկուները խաղում են, տարընդեղ լցու, որ խաղան։ Բար կուրիկին դու։ Դե տար քրիկին դուր գնա։ Տարարա։ Տար քրիկին դուր գնա։ Մրդին։ Գտնան դի։ Տար քրիկին դուր արի։ Տար ուրի վերհանե։ Վերհանե մարա։ Է դրանք քցի, արի սրանք է տար քցի տեղ։ Է դրանք տար քցի ընդեղ, արի սրանք է տար։ Դրանք տար քցի, դու չես կարա սախտանես։ Տար քցի դեղ։